Վերջերս զերասանուհի Էլեն Ասնավորյանն ունեցել է իր առաջնեկին՝ Սերգեյին, իսկ ահա երեկ կայացել է նրա որդումը կրթությունը, որին հաջորդել է ընտանեկան հավաքույթը։ Նշենք, որ մինչ այդ դերասանուհին թաքցնում էր երեխայի դեմքը, իսկ մկրտության խնջույքից հրապարակված լուսանկարներում և հոլովակում երևում է փոքրիկի դեմքը։ Դերասանուհին նաև հոլովակ էր հրապարակել եկեղեցուց մակագրելով «Իմ սեր, իմ Սերգեյ»։ Հիշեցնենք, որ նա ամիսներ առաջ տեսանյութ էր հրապարակել երեխայի սեռը պարզելու արարողությունից։ Նշենք, որ Էլենն ամուսնացել է 2021 թվականի հունիսին, նրա ամուսինը Բորիսը ատամնաբույժ է։ Հավելենք, որ այս շրջանում Էլենն այլևս հեռուստաէկրաններին չի երևում։ Նա այս պահին զբաղվում է դիմահարտարի աշխատանքով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք» զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։